մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կես բառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Մուղեղով հաղորդումը։ Տաղավարում այսօր աշխատում է Լուսինե Հովակիմյանը, իմ հյուրը քաղտեխնոլոգ Վիգեն Հակոբյանն է, ողջույն։ Բարև ձեզ։ Դուք հաղորդման ֆորմատին արդեն ծանոթացաք, լսելու ենք լուրեր, միասին քննարկելու ենք։ Առաջին լուրը, որ լսելու ենք, վերաբերում է $200 million վարկին, որը մենք վերցնում ենք Ռուսաստանից։ Կլսենք քաղաքագետ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանի մեկնաբանությունն ու կշարունակենք։ Իտրև տեզինում էին Հայաստանի դեմ, բայց հիմա Ռուսաստանը իշպես ապացուցեց իր այս քայլերով, այդու հանդեր զիր դաշնակցային պարտականությունները կատարելով Հայաստանի Հանրապետության հանդեպ, Ադրբեջանի ռազմավարական գերակշռության հասնելու քափուկերին մտածեց գործընթացը տապալեց։ Լասում էի, որ Ռուսաստանը Ադրբեջանին այդ հրահրելով զենքի մրցավազքի մեջ դոլարներ օդի մեջ վառում է, աղքատացնում է, ռազմականացնում է երկիրը, դատապարտում է հետամնացության, իմ կանխատեսումը ճիշտ դուրս է գալ։ Այս Իսկանդերը չեզոքացնում է ամեն մի առավելություն։ Երկար ժամանակ էր, հա, քննարկվում էր, թե ինչու է Ռուսաստանը զինում Ադրբեջանին, հնչեցված տեսակետի հետ համաձայն է, այսինքն որ իրականում սա ախապքանք էր եւ Ռուսաստանը պահպանում է իր ռազմավարական գործընկերոջ իրական ռազմավարական գործընկեր լինելու հատկանիշը։ Գիտեք, բավականին կոշտ գնահատականներ իհարկե քաղաքագետի կողմից, այդ կոշտության գնահատականին չի համաձայնվի։ Ես կարծում եմ Ռուսաստանը արել է եւ շարունակելու է իր քաղաքականությունը, այսինքն երկու կողմին էլ զինել, այսինքն մի կողմին որպես ռազմավարական դաշնակից արտոնյալ պայմաններով, ինչպես մեզ ասում են գործարանային գնով, այսպես ասած, զենք մատակարարելով, եւ որպես կոմերցիոն գործարք զինելով նաեւ Ադրբեջանին, այսինքն եթե հիմա 200 միլիոնի վարկ են տվել զենք գնելու համար, ասենք կոնկրետ խոսվում է Իսկանդեր տիպի զենքի մասին, դա դեռ չի նշանակում, որ ասենք Ռուսաստանը հենց հաջորդ պահին չի շարունակելու նորից զենք վաճառել, արդեն ոչ արտոնյալ պայմաններով նույն Ադրբեջանին, եւ որևէ երաշխիք չկա, որ նույն Իսկանդերը չհայտնվի նաեւ Ադրբեջանում։ Առավելևս հենց երեք մամուլում եղավ տեղեկատվություն, Սերգեյ Մարկովներ այդ քաղաքագետը, որը որ սկզբունքորեն համարվում է ադրբեջանական լոբիի ներկայացուցիչ Ռուսաստանում, բայց որը որոշակի ազդեցություն ունի եւ շփվում է Ռուսաստանի վերնախավի հետ իշխանական, նա գրեթե միանշանակ ասաց, որ ես համոզված եմ, որ Ադրբեջանն էլ նույն ձևի զենք կստանա վաճառքի տեսքով։ Ստեղ հիմա մեզ համար կարևորը այն չէ, ինչ գնով է Ադրբեջանը զենք ստանում, կարևորը այն է, որ այս նույն պարիտետային այս սկզբունքը ամենայն հավանականությամբ կպահպանվի։ Իհարկե, Ռուսաստանը որպես ռազմավարական մեր դաշնակից, որպես ռազմական մեր դաշնակից, մենք որպես հապկ երկիր պարտավոր է մեզ այսպես ասած քաղաքական տեսակետից եւ ռազմաքաղաքական տեսակետից այլ աչքով նայել, բայց Ռուսաստանը ունի, մենք պետք է հստակ հասկանանք, որպես առնվազն ռեգիոնալ գերտերություն ունի իր շահը այս ռեգիոնում եւ երբեք Ադրբեջանին էլ չի անտեսելու, մանավանդ որոշակի հույսեր ունի Ադրբեջանի հետ կապված ռեգիոնում, այդ թվում նաեւ հույսեր ունի, որ Ադրբեջանը ինչ որ տարբերակներում կամ ինչ որ պահանջների բավարարման, գոնե մասնակի բավարարման պայմաններում Ադրբեջանը կարող է ինքն էլ դառնալ ԵՏՄ անդամ։ Պաշտպանության նախարարի տեղակալի Արան Ազարյանի գնահատմամբ սա եզակի վարկ է, եւ նույն հարցը նաեւ, եթե չեմ սխալվում, ՕԵԿ-ական պատգամավոր Մհեր Շահգելդյանը հնչեցրեց, թե ինչ է կանելու, եթե նույն Ադրբեջանն էլ այսպիսի վարկ վերցնի։ Ըստ իր գնահատականի դա անհնար է, որովհետեւ Ռուսաստանը այսպիսի վարկ եզակի դեպքերում է տալիս։ Ամեն դեպքում այսպիսի մի հարց ձևակերպեմ. Ինչու ենք մենք ամեն անգամ Ռուսաստանի կողմից այսպիսի քայլերից այդքան շատ ոգևորվում, այսքան ամբողջ մթնոլորտը այնպիսին էր ազգային ժողովում, որ այ տեսեք, դուք բոլորը սխալվում եք, այս ծայրահեղ գնահատականներ տալու, կամ նա տեսեք ապացուցեց իր լավ ռազմավարական գործընկեր լինելը, կամ նա դավաճան է եւ Ադրբեջանին է զինում, հիմա շուտով մեզ վրա կհարցակվեն, ադեկվատությունը պահպանելու մասին եմ ուզում հարցնել։ Գիտեք, մեզ մոտ շարունակվում է, այսպես ասեմ, փոքր եղբոր այդ սինդրոմը, նեղանալ մեր իսկ կողմից հրճակած մեծ եղբորից, մենք նեղանում ենք բոլորից, եւ ռուսներից, եւ անգլացիներից, եւ ամերիկացիներից, տարբեր պատճառներով, մեկը չի ընդունում ցեղասպանությունը, մեկը չի ընդունում այս, մեկը բացի պարզվում է Հայաստանից տեսնում է Կովկասում նաեւ Ադրբեջանին, եւ այլ եւ այլ, այս նեղացկոց կեցվածք ենք ընդունում, բայց մենք պետք է բոլորս հասկանանք, որ վերաբերմունքը արմեզ պայմանավորված է մեր դիրքով, ոչ ոք չի կարող կասկածել, որ Բելոռուսը, ոչ ոք ավելի
պրոռուսական չի, քան բելոռուսը, բայց ինչպես է կարողանում, ասենք, իր երկրի շահերը պաշտպանել բանա Լուկաշենկոն, չէ՞։ Այսինքն Լուկաշենկոյի մոտ ինչպես է ցանկացած քայլ, որ անում է դեպի Ռուսաստան, առավելևս եթե դա ստրատեգիական նշանակության քայլ է, մակում քվեարկություն կլինի, Եվրոպայում քվեարկություն կլինի եւ այլը, դա ամեն ինչը, այսպես ասած, դրա դիմաց անպայման փոխհատուցում է պահանջվում եւ ստացվում է այդ փոխհատուցումը։ Հենց այդ պահին, այսինքն Լուկաշենկոն կարողանում է ցանկացած քայլ, որ արվում է իշա Ռուսաստանի, փոխհատուցել քայլով, որ Ռուսաստանը անում է իշա Բելոռուսի։ Հայկական կողմը, Հայաստանի իշխանությունները, ցավոք սրտի, նման քայլերի չեն կարողանում դիմել։ Այդ սինդրոմը փոքր եղբոր միշտ կա, այսինքն մենք չենք կարողանում մեր ցանկացած քայլը, օրինակ մենք քվեարկել էինք, չէ, ժամանակին Մաքում Ղրիմի հարցով, ըստ էության այն բացառիկ այն քիչ երկրներից էինք, որ կողմ քվեարկեցինք, հա, բայց դրա դիմաց գոնե ռեալ մենք որևէ բան չստացանք։ Ես Լուկաշենկո օրինակը շատ եմ շատ ժամանակ դնում, ասում եմ, բացքան տեսեք ինչպես է իրեն պահում եւ բացքին կարողանում է բանը եւ բացարձակապես սա այն դեպքը չէ, որ ասենք այս առևտուրը ոչ դաշնակից երկրների մեջ չէ։ Լուկաշենկոից ավելի շահագրգիռ մարդ, քան Ռուսաստանի հետ ամենասերտ համագործակցությունը երևի թե աշխարհում գոյություն չունի, բայց Լուկաշենկոն կարողանում է իր հարցերը հստակ դնել եւ 90% դեպքերում հասնել իր նպատակներին։ Հայաստանում այդ հարցը չի դրվում եւ ոչ միայն Ռուսաստանի հետ հարաբերություն Ժամանակին դեռևս 90-ականների կեսերին ես մի խոսակցություն ունեցա բավականին բարձրաստիճան մի պաշտոնյայի հետ, որը ներկայացնում էր Հայաստանում համաշխարհային բանկը, խոսակցություն էր գնում, ինչու է համաշխարհային բանկը այսպիսի քաղաքական պահանջներով, ասենք, վարկետ տալի Հայաստանին, որոնք ըստ էության բերում են նրան, որ Հայաստանում ոչ արդյունաբերություն է զարգանում, ոչ մի բան չի զարգանում, եւ գիտեք ինքը ինչ պատասխանեց, դեռևս 90-ականների կեսերին էր կամ վերջերում էր, ասում էր, սա գալիս է ձեր չինովնիկների, իրենք ուղղակի որևէ պայման չեն դնում, այսինքն ինչ պայման դնում են, ասում են, ես շնորհակալություն, որ մեզ վարկեք տալիս ու գալիս են Հայաստան, որովհետև Հայաստանում այս կամ այն նախարարի կամ չինովնիկի արդյունավետությունը պայմանավորվում է, կարողանում է ինքը վարկ բերել, թե չէ, թե ինչ պայմաններով կբերի, թե դա ինչի կբերի ապագայում, նրա մասին չեն մտածում։ Հիմա նույնը Ռուսաստանի հետ հարաբերություններում է, մենք չենք կարողանում մեր շահերը հստակ ձևակերպել, մեր շահերը այնպիսի պայմաններ ստեղծել, որպեսզի Ռուսաստանը հասկանա, որ եթե Հայաստանը իր ռազմավարական դաշնակիցն է, դա դեռ չի նշանակում, որ Հայաստանը այլ ընտրանքներ այլևս չունի ու նույնիսկ չէլ կարող մտածել։ Այս վարկի հետ կապված, սա ես կարծում եմ ընդամենը աշխատանքային, այսպես ասած, պայմաններում ստեղծված հերթական մեր քայլներ, հերթական Ռուսաստանի քայլներ, որը որ դաշնակիցը հենց պիտի աներ։ Առավելովս ես կարծում եմ, որ այնուամենայնիվ մենք գտնվում ենք մի այնպիսի իրավիճակում, երբ իմ գնահատականով, այնուամենայնիվ ես կարծում եմ, մենք նախապատերազմական ինչ-որ փուլում ենք գտնվում, եւ ես կարծում եմ, որ ավելի շատ հիմա Ռուսաստանը ավելի շատ մտահոգված է պարիցետը պահպանելու հարցով։ Ռազմական փորձագետ չեմ, դժվարանում եմ միանշանակ գնահատական տալ, բայց ես կարծում եմ, որ հիմա այդ հարցն է դրված։ Պարիցետը պահպանել, կարող է եւ մյուս տարբերակը լինել, որ այս քայլով նույն Ռուսաստանը ադրբեջանցիներին է ինչ-որ բան հասկացնում, ասենքն երկար ժամանակ է սիրավեպ է սկսվել, ասենք, Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ, այդ թվում ԵՏՄ-ի հետ կապված, գուցե ասենք, թե ինչ-որ քայլեր, որոնք անում են Ալիևի կողմից կամ չեն արվում այդ քայլերը, արդեն ջղայնացնում են Մոսկվային եւ Մոսկվան ցույց է տալիս, որ կարող է նաեւ որոշակի քայլեր անել պարիցետը խախտելու նպատակով։ Գաղտնիք չէ՞, որ Ռուսաստանը բացատրում է իր քայլերը, որ Ադրբեջանը զինում է նրանով, որ փորձում է ուղղակի սպառազինության պարիցետը պահպանել ռեգիոնում, որպեսզի պատերազմը չվերսկսվի։ Տեսեք, ասում էին, որ հեցի էներգետիկ ճեղքվածքը, որը կա, կփակեն նաև այս վարկի միջոցով, եւ նախագահը երբ ասում էր, որ ես կսուբսիդավորեմ անվտանգության հետագա գումարներից, որոնք կտրամադրվեն, շատերը հենց այս վարկին էին վերագրում, ասում էին, որ հավանաբար դա է կգա եւ կփակի, բայց ինչպես պարզվեց, ոչ այս վարկից, ոչ էլ ռազմական անվտանգության միջոցների որովիցե լումա, որովիցե ցենտ չեն պատրաստվում տրամադրել էներգետիկ ոլորտի ճեղքվածքը փակելու համար, սա կրկին պաշտպանության նախարարի տեղակալի հայտարարությունն է։ Այս դեպքում էսպիսի մի հարց, ձեր կարծիքով կարող է արդյոք Սերժ Սարգսյանը հետո ասել, որ երբ, այսինքն իր հայտարարությունը այդ պահին շատ շանտաժային էր, չէ՞, հնչում, այ տեսեք, դուք չեք ուզում այդ դեպքում ես անվտանգությունից ես գումարը, այսինքն անվտանգությունը կարծում ժողովրդի համար էնպիսի մի ոլորտ է, որ հասկանում եք բոլորին է դիպչում, եւ
Կարող է արդյոք նախագահը հետո ասել, որ ես ոչ թե նկատի ունեի ռազմական անվտանգություն, այլ դիցուկ էներգետիկա կամ իհեմ սոցիալական պարենային անվտանգությունը եւ այլ տեղերից է մեդ գումարները վերցնելու։ Այսինքն այս հայտարարության քաղաքական կողմը փորձենք հասկանալ։ Խիստ կասկածում եմ, որ նախագահ նկատի ուներ հենց ռազմական անվտանգությամբ։ Այս դեպքում ինչու այդպես ընկալվեց ըստ ես։ Որովհետեւ շատերը այդ Որովհետեւ այդ պահին արդեն ինֆորմացիա եղավ, որ այդպիսի վարկ ենք ստանում սպառազինություն գնելու համար, այդ սուր շրջանում անվտանգություն բառը եւ սպառազինության վարկ բառը իրար հետ ասոցիացվում էր, այսինքն հենց դա էր հասկացվում, բայց ես ճիշտն ասած ոչ կարծում եմ եւ նույնիսկ ասեմ վստահ եմ, որ դա նկատի չուներ ամեն ինչում, օրինակ ես էլ կարա մեղադրեմ Սերժ Սարգսյանին, բայց ես չեմ նկատել, որ ասենք բանակի մատակարարման հարցում թերանա նման, ասենք քայլի գնար, ասենք այդ 200 միլիոնից սիտուացիոն ինչ որ օգուտներ քաղելու համար, հետագայում երբ ասված որ արտաբյուջե այն միջոցներից է լինելու, դուք հիշում եք, մի քանի տարբերակ եղավ, ամեն ինչ սիտուացիոն, ասենց ամեն օր նոր ինֆորմացիա էր լինում, ինչ որ չափով ես կարծում եմ ուղղակի իշխանությունը մի թեթև խոճապի մեջ էր, փորձում էր այսպես ասած ինֆորմացիաների միջոցով ինչ որ չափով հանդարտեցնել դաշտը, եւ ամեն անգամ ինչ որ մի բան ասվում էր, ինչ որ մի բան ասվում էր, որը ավելի էր խճճում իրավիճակը, ես կարծում եմ վերջնական տարբերակը այն ամենը դա արտաբյուջեն է, իհարկե ոչ այլ մալ պաշտի դա ինչի մասն է խոսքը, բայց ես կարծում եմ դա ներդրողի հաշվին է լինելու, հերուչ են իրականությունից այն խոսակցությունները, որ հեծը գոնե մի մասը հեծի բաժնետոմսերի մի մասը վաճառվելու է, ասենք նույն Սամվել Կարապետյանին, չնայած իրենք պարբերաբար դա, այո, իրենք պարբերաբար հերքում են, դա էլ շատ նորմալ է, որպես կոմերցիոն գործակ սովորաբար դա տենց է լինում է, պարբերաբար հերքվում է, որպես ինչ որ արտահոսներ չլինեն, այնտեղ մի խոսքով տարբեր մեխանիզմներ են, մարքեթինգային, վաճառքի, գնային եւ այլը եւ այլը, այդ կոմերցիոն ինչ որ բաներ են, բայց ես կարծում եմ այնուամենայնիվ այդ գործարքը կկատարվի, համոզված չեմ, որ դա վերաբերում է 100% ին հեցի, բայց ես կարծում եմ գոնե մի մասը, առնվազն կեսը կվաճառվի, եւ ես կարծում եմ այդ գումարների շնորհիվ մի մասի շնորհիվ երբի կսուբսիդավորվի այնուամենայնիվ։ Հետևել եք երեք Եվգենի Բիբինի հարց ու պատասխանին հանրային ծառայությունների կարգավորմանը ժողովում։ Ինչ տպավորություն ունեիք ընդհանրապես։ Գիտեք, ես կարծում եմ հեցի ղեկավարությունը, նույն Բիբինը, ինքը հիմա ինքնապաշտպանությամբ է զբաղված ավելի շատ, այս աուդիտը, որ կարող է իրականացվել, բավական կանին շատ հասկացելի բաներ կբացի, եւ ես կարծում եմ հիմա Բիբինը ստիպված է այս քայլերի գնալ, այսինքն անընդհատ արդարացնել ինչ է կատարվում հեցում, եւ իր այդ ռեակցիան, այդ բավականին ես կասեմ անպատասխանատու մեղմ եմ ասում, եւ նույնիսկ որոշ դեպքերում լկտի պահվածքը, պայմանավորված է նրանով, որ Բիբինը շատ հնարավոր է, որ այդ նույն սեփականատիրոջ կողմից զոհաբերվի, եւ ես կարծում եմ նույն Բիբինը գուցե դա հասկանում է շատ լավ, դրանով է պայմանավորված, որ ասենք ինքը բավականին աբսուրդային շատ դեպքերում ինչ-որ պայմաններ է դնում նույնիսկ այսքան աղմուկից հետո, դրանով է ես կարծում եմ պայմանավորված, այսինքն այդպիսի ինֆորմացիա ունեմ նույնիսկ, որ Հայաստանի այսօրվա իշխանությունները բավականին լուրջ բաներ են ցուցակ են առաջարկելու այդ միջազգային աուդիտորին, որը որքանով ես հասկանում եմ այնուամենայնիվ Interrao-ն է ընտրելու, բայց ասենք թե այդ Interrao-ի այդ աուդիտորը ըստ էության հատուկ աուդիտ պետք է իրականացնի, ինչպես մասնագետներն են դա անվանում, ոչ թե ֆինանսական, ինչպես Ernst & Young գարեց, այլ հատուկ աուդիտ, այսինքն այնտեղ ավելի շատ գործարքները պետք է ուսումնասիրվեն, էֆեկտիվությունը, արդյունավետությունը կառավարման, այսինքն այդ աուդիտի արդյունքում շատ բաներ կարող են բացվել, եւ այդ աուդիտի արդյունքում կարող են քրեական գործեր հարուցվել, հասարակությունը արուն է պահանջում, այսինքն պահանջում է թալանչիների անուններ տալ, եւ ես կարծում եմ պարոն Բիբինը դա շատ լավ հասկանում է, որ ինքը կարող է վերածվել ամնաթույլ օղակին, գոնե իրեն աշխատա այդ պաշտոնի նշանակողի կողմից։ Տեսեք, սկզբում միանշանակ հաստատակամ հայտարարություններ իշխանությունների կողմից, որ թանկացումը միանշանակ է որևէ կերպ փոփոխել, որևիցե կերպ ազդել իրավիճակի վրա անհնար է, դա չգիտեմ հնարավոր չի ինչ որ բան անել, հետո ակցիաները տեղի ունեցան, ինչին սկսեց հետևել նախագահի հայտարարությունները մեկը մյուսի հետևից, սկզբում 105,000 ընտանիքի կսուբսիդավորենք, հետո ողջ բնակչությանը կսուբսիդավորենք, հետո աուդիտ կանցկացնենք, հետո չգիտեմ, սկզբում Բիբինին ազգային ժողով անգամ չէին կարողանում բերել եւ նա լկտի այսպես պատասխանով, ես հանդիպման եմ ուղակի չներկայացավ որևէ մեկին, զբաղված էր ուղակի չեկա, բայց օրեր առաջ նա գնաց հանրային ծառայությունների ղեկավարող հանձնաժողով, այստեղ իրեն անգամ դեմագոգ
անվանեց նույն Ռոբերտ Նազարյանը, ով չէր կարողանում նրա հետ հանդիպել, այսինքն իրավիճակի փոփոխությունը պարտադրեց ժողովուրդը, այսինքն այստեղից ինձ համար մի հետևություն է գալիս, ցանկացած դեպքում, երբ իշխանությունը ասում է, որ անհնար է ինչ-որ բան փոխել, ինքը ուղղակի չի ուզում աշխատել, չի ուզում այդ ելքերը գտնել, արդյոք ձեր կարծիքով իմ տպավորությունը ճիշտ է։ Ես ավելի կոշտ կասեի։ Ես կասեի, որ մեր իշխանությունները բավականին ոչ ադեկվատ են վերաբերում երկրում տիրող իրավիճակին։ Առաջի հերթին երևի սոցիալ-տնտեսական, բարոյական մթնոլորտի իրավիճակին եւ քաղաքական։ Այսինքն երկրի իշխանությունները իրենք ստացվում է իրենք ոչ ադեկվատ են այն առումով, որ այնքան հեռու են իրական խնդիրներից, այնքան դժվար լավ չեն պատկերացնում, թե ինչ վիճակ է երկրում, որ իրենք երևի թե չեն կանխատեսում, որ այսպես ասած 6.93%-ական դրամով մի կիլովատի դիմաց թանկացումը կարող է, ասենք, լուրջ դժգոհություններ առաջացնել, այսինքն իրենք ինչպես են Կովկասի գերու հերոսները ասում, կյանքին նայում են իրենց ծառայական մեքենայի պատուհանից կամ իրենց աշխատասենյակների պատուհաններից, այսինքն բոլորին իրենց արշինով են չափում, այսինքն այնքան ոչ ադեկվատ էր իրենց պատկերացումները, թե ինչի դա կարաբերի, որ իրենց համար գուցե անսպասելի էր, բավականին անսպասելի էր, որ ժողովուրդը ըմբոստացավ, դրանով է պայմանավորված, որ եթե կար այս լուծումը, որը իմիջայլոց դերևս քննարկման փուլում շատ մասնագետներ, թե ֆինանսիստներ, թե քաղաքագետներ, սուբսիդավորման այս մեխանիզմը, ասում են, որովհետև սուբսիդավորման այս մեխանիզմը յետխորհրդային շատ երկրներում է օգտագործվում, դրանով է պայմանավորված, որ ասենք Վրաստանում կամ Ուկրաինայում եւ այլը, այդպիսի նույնիսկ այդպիսի երկրում կրիզիսային, ինչպիսի Ուկրաինան է, ասենք էլեկտրոէներգիայի սակագինը շատ ավելի ցածր է, քան մեզ մոտ, այսինքն այլ ընտրանքներ շատ էր առաջարկվում, բայց դրանով նույնիսկ են ուզում զբաղվեին, որովհետև երբ իշխանությունը երբ տեսնում է, որ չկա ընդդիմություն, ռեալ ընդդիմություն, ինքը որևէ բանից չի վախենում, իշխանությունը միշտ պետք է վախենա ժողովրդի կարծիքից, այսինքն եթե այդ կարծիքը ցանկացած երկրում, եթե կարծիքը հայտնում ես, ասենք, մամուլով, չէ, բանի տեղ չեն դնում, մյուսը գնում են ոնց է լինում, ասենք նույն զարգացած երկրներում, Գերմանիայում, Անգլիայում եւ այլ Միացյալ Նահանգներում, հետո մի 10 հոգով պիկետ են նստում, չէ, այնպես տեսնում եք, այնպես խաղաղ սպիտակ տան դիմաց կամ ինչ, եթե էլի ոչ մի բան, ոչ մի ռեակցիա չկա, սկսվում են այն բավականին սուր բախումները, չէ, սկսում են այրել մեքենաներ, քաղաքակիրթ երկրների մասին է խոսքը, զարգացած դեմոկրատիայով, խանութների ապակիներ, այսինքն մարդիկ արդեն ըմբոստանում են, որովհետև տեսնում են, որ իրենց այսպես ասած խաղաղ բարձրացած առաջարկները, բողոքները բանտեղ չեն դնում, Հայաստանում նման բան իշխանությունները չէին սպասում, երբ այդ ամենը եղավ, սկսեցին ինչ որ ինչպես միշտ ոնց որ հայերն են ասում, շուստրությամբ զբաղվել, օրը մեջ մի որոշում ընդունել, ասեն ամեն ինչ անել չաշխատելու համար, այո, այսինքն եթե կարես տարբերակը, ինչու՞ չէր արվում, դա նշանակում է ուղղակի մի բան, որ ուղղակի չէին սպասում, որ դեռևս այս հասարակությունը դեռևս ընդունակ է ինչ որ մի բանի դեմ բարձրանալու զանգվածաբար, սա քրոնիկ խնդիր է, ես համոզված չեմ, որ հիմա էլ դասեր են քաղել, իսկ Հայաստանում նման սոցիալական խնդիրներ, որոնք ի վերջո քաղաքական խնդիրներ են, ցանկացած խնդիր սոցիալական է, տնտեսական է, նույնիսկ մշակութային է, ինքը ի վերջո քաղաքական է, երբ ուղղվում է քաղաքական դաշտին, այն էլ պահանջի տեսքով, այնուամենայնիվ ինքը ինչ որ մի փուլին վերածվում է մաքուր քաղաքականի, իսկ սկզբանը էլ է քաղաքական, ուղղակի այս անգամ ոնց էր, թեման սոցիալական էր, բայց շարժման բնույթը քաղաքական էր, հիմա Հայաստանի իշխանությունները ոչ մի բան չանելով ունեն այդքան ռեսուրս, որպեսզի ամենտեղ հրդեհ կարողանան հանգցնել, այսպես ասած, արտաբյուջետային ինչ-որ միջոցների հաշվին կամ ինչ-որ մի բանի հաշվին, մենք ինչպես տեսնում ենք քաղաքական ռեսուրսներ հարցը լուծելու, քաղաքական ռեսուրսներ այն հին ձևերով, բռնի ուժով, չգիտեմ ինչով, այլևս չունեն, դրանով է պայմանավորված, որ ասենք թե այս անգամ ինչ էլ ուզում ենք խոսենք, հա, կարող է մեր դուրս չի գալիս չեկավ 23-ի ցրման մեթոդիկան, նույնիսկ էս վերջի համեմատաբար փափուկ մեթոդիկան, բայց այնուամենայնիվ դա պայմանավորված է նաև նրանով, էս տոլերանտությունը որոշակի, որ այլևս այդպիսի ռեսուրս չկա քաղբանտարկյալներ ունենալու եւ այլ եւ այլ, այսօր բավականին կոշտ է դրված այդ հարցը, իմ տպավորությամբ ուղղակի էս ամենը նաև արդյունք էր ընդդիմադիր դաշտի տոտալ ոչնչացման նաև, եւ եթե դրան
հետևենք, այսինքն ձեր տպավորությամբ կարող է նոր ընդդիմադիր դաշ ձևավորվել հենց այս շարժման մասնակիցների միջից, այսինքն նոր քաղաքական էլիտա ուղղակի ձևավորվի այստեղ։ Ես համաձայնում որ հա, այսօրվա այս վիճակը պայմանավորված է նրանով, որ այն ամենը մեզ մոտ գրեթե ամայացած վիճակ է ընդդիմադիր դաշտում։ Ակնհայտ է, որ հիմա լուրջ ընդդիմադիր նոր ուժերի գալուստի կարիք կա։ Ես չեմ բացառում, որ արդեն մոտ ժամանակներս կստեղծվեն 1-2 ասենք քաղաքական ուժ, կուսակցություն, որոնց հիմքում կամ առանցքային դեր կունենան նաև այս քաղաքացիական ակտիվիստները, չեմ բացառում, բայց ես մեծ մտավախություն ունեմ, որ կարող են իշխանության որոշ թևեր կարող են փորձել դրանով զբաղվել, այսինքն նորից ստեղծել իրենց քաղաքական ուժերը, որում ներգրավեն նաև այս բավականին ակտիվ երիտասարդներին։ Վաղուց գաղտնիք չի, չէ՞, արդեն հիմա դրա մասին շատ է խոսվում, որ իշխանությունն էլ բավականին օգտվեց այս շարժումից, չէ՞, իր համար բանակցային նույն ռեսուրսներ ստեղծելու, Ռուսաստանի հետ խոսալու համար, բանակցություններ վարելու համար։ Պատահական չի, որ հենց այս պահին Ռուսաստանը թե մեր հնչեցրած 200 միլիոնը տվեց, թե Պերմյակովի հարցը, այսպես ասած, բազմաչարչար, որը չէին կարում լուծել, լուծեց եւ այլը եւ այլը։ Եւ բացի դրանից իշխանությունը նաեւ արևմուտքի հետ հարաբերություններում, չէ՞, ցույց տվեց, որ մենք կարողանում ենք բավականին լոյալ լինել, այսինքն այդքան խոցելի չենք։ Եթե ուզում ենք, այդքան խոցելի չենք հետագայում ճնշումների համար, այսինքն իշխանությունն էլ դրանով օգտվեց։ Եվ միակ կողմը կրկին, որը չկարողացավ օգտվել ընդդիմություններ, եւ երևի չէր էլ կարող, որովհետեւ այստեղ արդեն ակտիվիստները իրենք չէին թույլ տալ կարող։ Այս ընդդիմությունը, որը որ հիմա մենք ունենք, այս տիտուլային ընդդիմությունը, որ հիմա ունենք խորհրդարանական գոն, ես կարծում եմ իր ժամանակ այն ամենին արդեն վերապրել է, ապրել է։ Իսկ իշխանությունը։ Իշխանության մասին ես ընդհանրապես չեմ խոսում, մեր իշխանությունը բացարձակ ոչ էֆեկտիվ է։ Այսինքն իրենց աշխատելա ոչից, քաղաքական ճգնաժամ է Հայաստանը։ Ուղղակի ինձ մոտ իրենց աշխատելա ոչից եւ ընդդիմության եւ իշխանության։ Այնպեսի տպավորություն, որ իրենք բոլորն էլ մեծ սիրով արդեն հանգստի եւ վաստակած թոշակի կգնային։ Ընդդիմությունը գուցե այդպես է եւ իր պահավածկով էլ է դա ցույց տալիս։ Բացի գուցե այդ նոր ստեղծված կուսակցությունից Նիկոլ Փաշինյանի, ես ալյանսին ուղղակի չտեսա, գոնե այսպես ասած կենթանի պատի տեսքով։ Կարծում եմ ոչ մեկ չտեսա։ Հա, գոնե կենթանի պատի տեսքով Նիկոլ Փաշինյանի այդ կուսակցության ինչ որ անդամներ եւ մասնավորապես հենց ինքը գոնե երևաց, հա, դա ասենք նոր ձևավորվող ընդդիմություն է, գոնե այն ինչի մասին ինքը ասում է, որ ինչպես է ինքը պատկերացնում իր կուսակցությունը, դա կարող է հետագայում ինչ որ որպես ինստիտուցիոնալ ընդդիմություն, ինչպես ինքն է անվանում, եթե դա ստացվի, կարող է ինչ որ դեր կարողանա խաղալ, բայց նրանք այն հին ընդդիմությունը, որ գոյություն ունի, ես կարծում եմ խորհրդարանական է։ Փուլի ավարտից հետո իրենք ամենայն դեպս խորհրդարանական ապագա դժվար թե ունենան։ Իսկ եթե քաղաքական ուժը չունենում խորհրդարանական ապագա, լսեցի, որ առաջարկում էին մանդատներ հանձնել, չէ՞, ընդդիմության, եթե ստեղ երկու ճանապարհ, կամ դու խորհրդարանում ես, կամ դու պետք է կամ դու փողոցում ես։ Հիմա եթե դու փողոցում չկան, հիմա առիթ էր փողոցում հայտնվելու, փողոցում ինչ որ սկսելու կամ շարժում, ընդհանրապես նոնսենս է, երբ որ այսպիսի լուրջ սոցիալական հարց է, ընդդիմությունը դրոշ չի սարքում, չէ՞, աշխարհում դուք ոչ միտեղ չէ, եւ իր համար դիվիդենդներ չի մանանում։ Այո, փոխարենը գնում է արյուն հանձնելու դտորերի։ Ընդ որում դա այն ընդդիմությունն է, որը օրը մեջ, եթե խոսցնում ես, խոսում է ինչ-որ հեղափոխությունների, թավշյա հեղափոխությունների, այսինքն առիթներ բազմաթիվ են այս երկրում իրենց ասած թավշյա հեղափոխությունները իրականացնելու համար։ Ինչևէ, եթե ամփոփենք, այո, ես համոզված եմ, որ այս ընդդիմությունը այս ընդդիմությունը, որին մենք անվանում ենք ընդդիմություն, կարծում եմ իր դարը ապրել է, հիմա նոր եւ լիդերների եւ նրանց շուրջ հավաքվող նոր քաղաքական ընդդիմադիր ուժերի ստեղծման ժամանակն է գալիս։ Շատ լավ, շնորհակալ եմ անչափ զրույցի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, մեզ հյուրընկալվել էր քաղ տեխնոլոգ Վելուցաբան Վիգեն Հակոբյանը։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ եմ։